Գիտեք, ժողովուրդ ջան, եկեք մի հատ հլը հասկանանք, էլի տենանք սրանք մեզանից ինչ են ուզում ես, իրենց սադրանքներով, իրենց նմանատիպ ոչ հային վայել վարքագծով։ Մենք շատերս ենք խոսում, մեղադրում ենք, բարձրաձայնում ենք այն մասին, թե ախր ինչ գործ ունեին դրանք ազգային ժողովում, որ նրանց, որ իրենց այդպես պահեն։ Ես ուզում եմ արձանագրել մի փաստ, որ եկեք բոլորս համոզվենք նրանում, որ Հայաստանի Հանրապետությունում այնուամենայնիվ կան մարդիկ, ովքեր քվեարկել են նրանց հոգտին, և նրանք կարողացել են այդպիսի համամասնությամբ հայտնվել ազգային ժողովում։ Եվ հիմա նրանք պահում են ճիշտ այնպես իրենց ազգային ժողովում, ինչպես պահում էին փողոցում։ Օրինակ Բաղրամյանում ազգային ժողովի դիմաց իրենց վրանները, որ խփել էին, այդտեղ մնում էին, հրապարակային գնդակահարություններ բեմադրելով եւ այլն։ Հիմա այդ ամեն ինչը վերադարձել է ազգային ժողով, ու ազգային ժողովը փորձում են իրենց լկտի պահվածքով, թե Հայաստանի Հանրապետության, թե հայ ժողովրդի, թե ազգային ժողովի, թե պետական ինստիտուտների հեղինակությունը, վարքը ամենանվազագույնին հասցնել միջազգային հանրության մոտ։ Ինչ է հետապնդում այդ ամենը, վերջի վերջո։ Այդ ամենը հետապնդում է բավականին շատ վտանգավոր հետևանքներ, ինչի արդյունքում Հայաստանի Հանրապետությանը, միջազգային հանրությունը կարող է բավականին վատ մոտենալ, վատ կարծիք կազմել, և հետևաբար դա կարող է ազդել միջազգային բանակցությունների, Հայաստանի Հանրապետությունում ներդրումների և այդպես բավականին լուրջ ծրագրերի վրա։ Եվ այո, նրանց ցանկությունն է, որպեսզի Հայաստանի Հանրապետության իշխանությունները օր առաջ ձախողեն, որպեսզի նրանք այդ ամենը, ձախողումը օգտագործելով որպես հնարավորություն, որպես գործիք, կրկին անգամ Հայաստանի Հանրապետությունում փորձեր անեն ապակայունացնել ներքին իրավիճակը և այդ ամենից օգտվելով իշխանություն խլել։ Ինչ է արվում, ախր եկեք մի հատ հասկանանք, ժողովուրդ ջան, այդ մարդիկ ովքեր են, այդ մարդիկ այն մարդիկ են, ովքեր որ տիրապետում են ահռելի մեծ կապիտալի, իմ, ձեր, մյուսի, մեր մյուս քաղաքացիների թալանելով, մեր քաղաքացիներին հարստահարելով, կեղեքելով, և այժմ փորձում են իրենց այդ հանցագործությունները նաև կոծկելու գործողություններ իրականացնել նմանատիպ ապաքաղաքական, դա քաղաքական գործունեություն չի, դա խուլիգանական գործունեություն է ազգային ժողովում, ինչի գնահատականը մեր ժողովուրդը տվել է հունիսի 20-ին ազգային ժողովի արտահերթ ընտրություններում, և այն ամենը, ինչը որ տեղի ունեցել փողոցում, դրանք հիմա փորձում են այդ ամենը վերադարձնել ազգային ժողով։ Խոսում են ամեն բառից հետո կապիտուլյանտ, հողատու, չգիտեմ ինչ հերթական, այսպես արդեն անկիրառած բառակապակցությունները փորձ անելով, հիմա արդեն իսկ ակնհայտ է, պարզ է, որպեսզի սադրեն և ազգային ժողովում մեր ընկերների նյարդերին ազդելով հրահրեն բախումներ, հրահրեն բանավեճեր, այսպես վատ խոսքերով, որպիսի Հայաստանի Հանրապետության դիրքերը թուլացնեն միջազգային հարթակներում, ներդրումային ծրագրերում և այսպես շարունակ, որպիսի Հայաստանի Հանրապետության իշխանությունները ձախողեն և իրենք կարողանան հասնել իրենց ցանկալի արդյունքին, և դա այն է, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը խլեն այդպիսի կեղտոտ վարքով, այդպիսի կեղտոտ գործունեությամբ, հակապետական գործունեությամբ։ Հիմա մենք ինչ պետք է անենք։ Մենք բոլորը շատ լավ գիտենք, թե այդ մարդիկ ովքեր են, և բավականին փաստեր կան, թե նրանք ինչպես են հայտնվել ազգային ժողովում, հա։ Մենք ունենք փաստեր, որ այդ մարդիկ, նաև կան քրեական գործեր հարուցված, որ այդ մարդիկ ընտրակաշարքի, մարդկանց վախեցնելու, մարդկանց ստիպելու մասնակցելու իրենց հանրահավաքներին,
մարդկանց ստիպելու, որպեսզի գնան իրենց քվեարկեն, եւ շատերը, ովքեր որ մեղադրվում են այդպիսի հանցանքներ իրականացնելու մեջ, ձերբակալված են կամ կալանավորված են եւ տեղի է ունենում քրեա դատա իրավական գործողություններ, եւ հիմա այժմ նրանց այդպիսի վարքագիծը ավելի է իրենց նյարդայնացնում եւ այդ սադրանքները գնալով օր առաջ ավելի են շատանում։ Հիմա Հայաստանի Հանրապետությունում օրհասական իրավիճակ է, մենք գիտենք, որ հայտ պատերազմյան իրավիճակում են գտնվում, եւ մենք բոլորս պետք է ուժերը համախմբենք, որպեսզի կարողանանք այդ խնդիրներից այդ խնդիրները կարգավորել եւ մեր պետությունը տանել բնականոն ակտիվ զարգացման փուլ, որպեսզի թե անվտանգային, թե ներքաղաքական, թե տնտեսական, թե միջազգային արտաքին քաղաքական գործունեությունը կանոնավոր ձևով հանգստանա, որպեսզի կարողանա Հայաստանի Հանրապետությունը զարգանալ։ Իսկ նրանք փորձ են անում անընդհատ այդ ամենը հրահրել եւ մեր ժողովրդին այսպես նյարդային ամենօրյա ռեժիմով նյարդային տրամադրություններ պարգևել, եւ չեմ բացառում, որ շատերը այդ ստրեսներից կարող են ձեռք բերել բավականին լուրջ հիվանդություններ։ Եկեք մեկ առ մեկ հիշենք, թե նրանք ովքեր են ազգային ժողովում հայտնվածները։ Սկսեմ Հայաստան Դաշինքի խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանից։ Ո՞վ է Սեյրան Օհանյանը։ Սեյրան Օհանյանի պալատները, այդ շքեղ, չգիտեմ ինչ պալատները, որը որ հիմա բնակվում է այդ նույն պալատներում, չգիտեմ քանի տասնյակ սենյակներ կան, առանձնասենյակներ, հյուրասենյակներ եւ այլը, լոգարաններ, այդ շքեղությունը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնում աշխատած պաշտոնյան իր աշխատավարձով որևէ ձև, որևէ հնարավորություն չէր կարող ունենալ, որպիսի նա ունենա այդպիսի շքեղ, ինչպես Ելիսեյան պալատն է, այդպիսի շքեղ պալատներ։ Կարող է։ Հետո ասում ենք պարտվեցինք, հենա, մեր բանակի բեսպիլոտնիկները Սեյրան Օհանյանի տունն է, Նեմեցի տունն է, Մուկի տունն է, Էմյուսի տունն է, ու հետո, ու հիմա այդ մարդիկ գործուղել են իրենց, չգիտեմ, լարած կուկլաներին, ու հիմա փորձում են ապակայունացնել, որպեսզի իրենց վրայից շեղեն այդ ամբողջ գործընթացը, խոսքը մասնավորապես ապօրինի գույքի բռնագանձման մասին գործընթացն է, ապօրինի հարստացման գործընթացի մասին է, որը որ պետք է վերադարձվի Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդին։ Եվ հիմա նրանք փորձում են իրենց այդպիսի ապակայունացնող գործելավոճով շեղել իշխանությունների ուշադրությունը ամբողջովին այնտեղ, որտեղ որ այս օրերին, այս ժամերին իրադարձություններ են տեղի ունենում ազգային ժողովում, որպիսի իրենց վրայից կարողանան մոռացության մատնել այդ ողջ գործընթացը։ Հիմա հաջորդը պատիվ ունեմ Դաշինքի, այսպես չակերտավոր պատիվ ունեմ, պատիվ ունեմ Դաշինքի այս ղեկավար Արթուր Վանեցյանը։ Ո՞վ է եղել Արթուր Վանեցյանը, ո՞վ էր ճանաչում Արթուր Վանեցյանին, ինչպես հետո ճանաչեցին նրան, ճանաչելուց հետո ինչ տեղի ունեցավ նրա հետ, ինչ ինքներ նախաձեռնել այդ ամենը, նախաձեռնողը ինքներ, եւ հետո որտեղ հայտնվեց եւ հիմա որտեղ է եւ ինչ գործունեություն է ծավալում։ Եթե նա իր վրա մի փոքր, շատ չնչին գեներալի պատասխանատվություն ունենար, այդ նույնը վերաբերվում է նաեւ Սեյրան Օհանյանին։ Եթե նրանք իրենց վրա մի փոքր գեներալի ուսադիրների պատասխանատվություն ունենային, նրանք չպետք է իրենց թույլ տային նախ առաջինը գտնվել այնտեղ, որտեղ որ քաղաքական օրակարգ իրենց իսկ կողմից գոյություն չունի, բացարձակ խուժանություն է տեղի ունենում, եւ երկրորդը դրա մասնակիցը չպետք է լինեին։ Հիմա եթե նրանք իրենց վարկը
ցածրացնում են ամենօրյա ռեժիմով եւ ժողովուրդը իրենց մասին արտահայտվում է, իրենց կարծիքը արտահայտում է այդ նույն արարքների հետևանքով։ Ինչ է, ժողովուրդը չի տեսնում այդ ամենը։ Իհարկե տեսնում է։ Իհարկե տեսնում է եւ մի պահ էլ իրենց տեսնում են բան չտեսնելու տեղ, ես իրենք մթոն չեն տեսնում այդ ամեն ինչը։ Այսպես պնդաճակատի նման շարունակում են նույն ձև, անընդհատ հրահրելով, անընդհատ ապակայունացնելով, լարվածություններ առաջացնելով, կոպիտ խոսքերով, հեգնելով, կամահրելով Հայաստանի իշխանություններին եւ Հայաստանի կողմից ընտրված մեծամասնության դեմ, որպիսի սադրեն եւ Հայաստանի հանրապետությանը ողջ աշխարհը տեսնի որպես ներքաղաքական լարվածություն ունեցող իշխանական քաղաքական գործընթաց, որը նաև ազդելու է ներդրումների, չգիտեմ, միջազգային բանակցությունների եւ այլ այդ ամենի վրա։ Ժողովուրդ ջան, այդ ամենը արվում է կազմակերպված։ Մի բացառեք անգամ, որ այդ ամենը նաև ուղղորդվում է դրսից ոչ Հայաստանի Հանրապետություն։ Մենք բոլորս ականատես եղանք 44 օրյա պատերազմում նրանց, այդ նույն մարդկանց կողմից իրականացվող բոլոր քայլերին, բոլորս ականատես ենք եղել, սկսած իրենց չակերտավոր ղեկավարներից, այսպես վերջացրած իրենց կողմից կառավարվող լրագրողներով։ Բոլորս տեսանք, որ լրագրողները ինչպես էին ցուցադրում այն տարածքները, որտեղ իեր ունենում պատերազմական գործողությունները, մարտական գործողությունները, ուղիղ եթեր երարցակվում էին, հակառակորդին կոորդինատներ էին տալիս եւ հակառակորդ այդ նույն կոորդինատներով հարվածում էր մեր զինվորներին, մեր բանակին։ Բոլորս ականատես եղանք, թե իրենց այդ բանը, այդ որ ժողովրդին վիրավորական խոսքեր էր ասել, բոմբ, չգիտեմ եսիմինչ, մի հատ էլ չկա, դուրս են գրել, էլ չկա ինքը, տվյալ անձնավորությունը ոնց է զանգել Արցախ գեներալներին եւ ուղղորդել, որպեսզի նրանք գան Երևան եւ Երևանի իշխանությունները գրավեն, թողնելով առաջնագիծը եւ մեր զինվորներին։ Այսպես այս ամբողջ պրոցեսը, ժողովուրդ ջան, պրոստը տակ չի եղել։ Այս ամեն ինչը կազմակերպվել է մինչեւ պատերազմը, պատերազմի ընթացքում, պատերազմից հետո, մի հատ ընտրություններից հետո։ ժողովուրդ, եկեք մի պարզ ճշմարտություն հասկանանք։ Վերջի վերջո այս մարդիկ, սա արձանագրենք վերջնական ու վերջ, այս մարդիկ մեր պետության թալանողներն են, մեր պետությունում անարդարությունը խրախուսողները, մեր պետությունում անարդարության հիմնադիրները եւ մեր ժողովրդին նվաստացնողները, խեղճացնողները։ Եվ հիմա իրենք ոչ մի ձև չեն կարողանում հաշտվել այն մտքի հետ, որ այլևս իրենց իսկ կողմից ներդրված օրակարգը գոյություն չունի։ Եվ դրան զուգահեռ իրենք հասկանում են, որ այն ամենը, ինչը որ գողացվել է Հայաստանից եւ հայ ժողովրդից, պետք է վերադարձնեն Հայաստանին եւ հայ ժողովրդին։ Դրա համար իրենք հայտնվել են այսպես անկանոն շարժումների մեջ։ Ես ուզում եմ ձեզ մի հետաքրքիր այսպես միտք ասել։ Տեսեք, ես կան երիտասարդ պատգամավորներ իրենց կողմից, ովքեր կարծես կապ չունեն այդ ամեն ինչի հետ, բայց իրականում, եթե մենք ուսումնասիրում ենք նրանց կապերը, տեսնում ենք, որ մեկը մի գյուղապետի աղջիկ է, ով երկար տարիներ ռոբասերժական կլանի կողմից կառավարվող, իրենց կողմից թելադրված, այսպես իրենց համար ծառայած, աշխատած մի անձնավորության դուստր է։ Մյուսին տեսնում ենք մի, չգիտեմ, մի խոսքով ամեն ինչը պարզ տեսնում ենք, ով է, ով ինչպես է հայտնվել այդտեղ եւ ինչ է իրենց նպատակը, ինչն է իրենց ցանկությունը։ Հիմա
ազգային ժողովի ընտրությունները տեղի ունեցան հունիսի 20-ից հետո, ու այդ մարդիկ էլի չեն հանդարտվում, ժողովուրդ այդ մարդիկ չեն հանդարտվելու, այդ մարդիկ այնքան բարոյական չեն, որ մեր զինվորների, մեր հերոսների, մեր կամավորների, մեր պայմանագրայինների, զոհերի, վիրավորների հանգամանքը օգտագործում են իշա իրենց քաղաքական հաջողությունները արձանագրելու նպատակով։ Նրանք չունեն այնքան բարոյականություն, որ գրեթե ոչնչի առջև կանգ չեն առնում, միայն թե իրենց քաղաքական ամբիցիաները բավարարվի տվյալ քաղաքական օրակարգում։ Հիմա հայ ժողովուրդը ինչ պետք է անի։ Չէ՞ որ իրենց ընտրել են մարդիկ, ովքեր որ գնացել են ընտրատեղամաս և ովքեր որ աջակցել են այդ մարդկանց, այսինքն կիսել են իրենց գաղափարները, ինչում ես այդքան էլ համոզված չեմ, որ այդքան մարդ կիսել է իրենց գաղափարները։ Մենք շատ լավ հասկանում ենք, թե ինչպես է դա տեղի ունեցել։ Մենք շատ լավ գիտենք, թե որ համայնքի ղեկավարներն էին, որ այդ ամբողջ գործընթացի մեջ էին։ Մենք շատ լավ գիտենք, թե ինչպես է ուղղորդվել այդ ամբողջ գործընթացը, ինչպես այդ մարդկանց ու փաստեր կան, քրեական գործերը հարուցված են, ինչ է նշանակում համայնքային բյուջեի հաշվին Հայաստան Դաշինքի նախընտրական շտաբի վարձավճարը փոխանցել համայնքային բյուջեի հաշվին։ Սա աբսուրդ է, ժողովուրդ, ու հիմա այդ մարդիկ եկել են ասում են, ժողովուրդը մեզ այդքան ձեն ա տվել, ու ունենք այդքան համամասնորեն բաշված մասնակցություն ազգային ժողովի գործընթացներում։ Հիմա այդ մարդիկ ուզում են համոզեն, այն դեպքում, երբ որ հարյուրավոր մարդիկ կան, ովքեր ցուցմունքներ են տվել, որ իրենց գումարներ են փոխանցել Հայաստան Դաշինքի օգտին քվեարկելու կամ պույի այդ բանի պատիվ ունեմի օգտին քվեարկելու համար, հիմա եկել են, նստել են այդ աթոռների, մի հատ է սուրբ են ձևացել, մթոմ իրենք ոչինչ չեն արել, այդ ամեն ինչը աբսուրդ է, այդ մարդիկ քաղ բանտարկյալներ են, քաղ հալածյալներ են, ու իրենք էլ սուրբ են ու սկսել են այսպես ինչ են ասում, նախահարցակ լինելով իշխանություններին սադրեն և ապակայունացնեն, ինչպես նաև խանգարեն ազգային ժողովի աշխատանքները, ազդելով մեր բոլորի նյարդերի վրա։ Վերջապես այս ժողովուրդը շատ լավ հասկանում է, թե ինչ է տեղի ունենում և ովքեր են այդ մարդիկ։ Հլեկեք մի հատ հասկանանք, այդ մարդիկ, որ հասնում են ազգային ժողով, ինչ մեքենաներով են հասնում ազգային ժողովով։ Ընդդիմության պատգամավորը 100-150 հազար դոլար արժողությամբ մեքենայից իջնում է, չէ, ներեգություն, ինքը չի բացում դուրը, դուրը բացող ունի, դուրը բացում են, ինքը իջնում է, ու հետո ախրանաները իրեն ուղեկցում են դեպի ազգային ժողով։ Ժողովուրդ ջան, խոսքը ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավորի մասին է։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ազգային ժողովի պատգամավորը ինքը իր օպելը վարելով գալիս է, ինքը կայանում է մեքենան և ինքը իր ոտքով մտնում է ազգային ժողով։ Լավ, եկեք հասկանանք, այդ մարդիկ ինչ բնակարաններից են դուրս գալիս և գալիս ազգային ժողով, ազգային ժողովի մեծամասնության մեր հարգարժան ընկերները ինչ բնակարաններից են դուրս գալիս ազգային ժողով։ Այդ ամեն ինչը մեր ժողովուրդը տեսնում է։ Եկեք հլա հասկանանք, այս ազգային ժողովում հայտնված չակերտավոր ընդդիմադիրները, այդ հարստությունները, որ այսպես շարունակական եկամուտ է ապահովում իրենց, որոնք են, ինչեր ունեն,
Տոել առողջարաններ ունեք, հյուրանոցներ ունեք, ծաղկի բիզնեսներ ունեք, չգիտեմ էլ ինչ խանութներ ունեք, դեղատներ ունեք, Իզմիրյան կենտրոններ ունեք. Մի պահ էլ սաբոտաժ էիք անում թանկացումներ մտցնելով Հայաստանում. Այսպես բանը խաղացնում էիք էլի ժողովրդին, նյարդերին ազդելով. Հիմա էլ ազգային ժողովում չեք հանգստացել. Չեք հանգստացել, պետք է շեղեք իշխանությունների ուշադրությունը, խանգարեք, որպիսի ձեր այդ թալանը վերականգնելու գործընթացը ընթացք չունենա. Հույս չփայփայեք, վաղ թե ուշ, վաղ թե ուշ, կոպեք, կոպեք, ինչքան էլ որ կոռուպցիոն ճանապարհներով փորձեք մի ստորակետ վերացնել այդ, չգիտեմ, գույքացուցակի մեջից, հանցանքներ կոծկեք ձեր կապերով, չի հաջողվելու, այդ մարդկանց նույնպես դնելու եք հարվածի տակ, ու այդ օրենքի դիկտատուրան, որը որ հաստատվում է Հայաստանի Հանրապետությունում, սրբելու է, տանելու է նաև այն մարդկանց, ովքեր կհամարձակվեն և կփորձեն գայթակղվելով որևէ ապօրինի գործարքի գնալ ձեր թալանը պահպանելու նպատակով. Ոչ մեկ չի հաջողելու այդ ողջ գործընթացում. Ու գիտեք քի չի հաջողելու, որովհետև հանրային վերահսկողությունը, հանրային աջակցությունը Հայաստանի Հանրապետության իշխանություններին գտնվում է ամենաբարձր մակարդակի վրա. Բոլորը անխտիր վերահսկողության ներքո են ժողովրդի, ժողովուրդը շատ լավ տեսնում է, ով ինչ է կատարում, և մի մոռացեք, որ 21-րդ դարում, 2021 թվականում տեխնիկան այնպիսի զարգացվածություն ունի, որ այդ ամենը դեռ դուք չվերջացրած շատ արագ տեղեկացված է լինելու Հայաստանի Հանրապետության վարչապետը. Եվ դրա համար եմ վստահ ասում, որ դուք չեք հաջողելու. Եվ այն մարդիկ, ովքեր ունեն այդպիսի մտադրություններ, որ ունենան որոշակի կոմպրոմատներ, որպիսի մի փոքր կարողանան կլպել, միևնույն է, վաղ թե ուշ ականջներիդ օղ կանեք, վաղ թե ուշ ձեր կեղտոտ հակաժողովրդական, հակապետական, հակաօրինական գործողությունները բացահայտվելու է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում կան իշխանություններին աջակցող շատ մեծ զանգված, և այդ զանգվածը վերահսկում է այդ ողջ գործընթացը. Հիմա ինչ պետք է անենք, ինչ է տեղի ունենում. Բոլորս պետք է մեր նյարդերը խնայենք, քանի որ հասկանում ենք, որ այդպիսի գործողությունը, որը որ տեղի է ունենում ազգային ժողովում, ոչ միայն իշխանություններին շեղելու, լարվածության մեջ պահելու, խանգարելու գործողություն է, այլ նաև մեզ բոլորիս, որովհետև մեզ բոլորիս զբաղեցնելով այդպիսի գործողություններով, մեկ օր ավել կկարողանան վայելել իրենց թալանը
Եվ պատասխանատվության չի ենթարկվել իրենց հանցանքների համար։ Դրա համար մենք չպետք է կենտրոնանանք, այսինքն պետք է գիտակցաբար հասկանանք տեղի ունեցողի մասին և շարունակենք մեր աշխատանքը, մեր գործողությունները, յուրաքանչյուրս մեր տեղում, որպիսի թույլ չտանք հաջողեն իրենց իսկ պլաններում և օգտակար լինենք մեր պետության զարգացմանը, հզորացմանը և թեև թիկունք լինենք Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանություններին։ Խոսքը մասնավորապես օրենսդիր և գործադիր մարմիններին։ Ես չեմ ուզում հետ վերադառնալ, կրկին անգամ հիշեցնել, թե այդ մարդիկ ովքեր են, այդ մարդիկ իրենցից ինչ են ներկայացնում, այդ մարդիկ ինչպես են հայտնվել ազգային ժողովում, դուք բոլորդ մանրամասն շատ լավ գիտեք. Կան մտքեր, որոնք իսկապես բարձրաձայնել չի կարելի, բայց այն ամենը, ինչը տեղի է ունենում հայ ժողովրդի և Հայաստանի Հանրապետության լեգիտիմ իշխանությունների նկատմամբ, այդ ամենը կրում է կազմակերպված բնույթ և ունի բավականին լուրջ ծրագիր։ Դրա համար մենք պետք է չտրվենք այդ սադրանքներին, մենք չպետք է պարզապես շեղվենք մեր օրակարգից և չպետք է թույլ տանք, որպեսզի նրանք կարողանան մեզ զբաղեցնել իրենց իսկ ապակայունացնող և խուժանին վայել վարքագծով մեր նյարդերին ազդելով։ Ուստի խնդրում եմ բոլորիդ, հորդորում եմ բոլորիդ, որպեսզի հնարավորինս սրտի և նյարդերի մոտ չընդունել այդպիսի գործունեությունը, գիտակցաբար և ըմբռնումով մոտենալ այդ ամենին և շարունակել մեր ամուր և հզոր պետության շինարարությունը, մեր հզոր բանակի կառուցումը, նաև մեր մասնակցությամբ, մեր հարկերի վճարման մասնակցությամբ, մեր աշխատանքով, որպիսի ազգակործանները չկարողանան հաջողեն և իշխանություն խլեն իրենց իսկ այդպիսի գործողությունների արդյունքում։ Այսքան էի ուզում ասել, սիրելի ժողովուրդ, ոչինչ մի մոռացեք, ոչ մեկին մի մոռացեք, նրանք ենքան սրբություն չունեն, ենքան, չգիտեմ, բարոյականություն չունեն, որ մեր զինվորների, մեր հերոսների զոհվելու, իրենց կողմից անգամ այդ թիվը ուրճացնելու հանգամանքը, իրենք բերում են, դարձնում են քաղաքական օրակարգ, որպիսի իշխանություններին ըստ իրենց քննադատեն։ Կան շատ ասելիքներ և իրենց իսկ թիմակիցները, աջակիցները, ինչպես են մի խոսքով, ինչպես են թաքցրել այդ ամենը, որպիսի չհասնի մեր տղերքին, մի խոսքով ժողովուրջան, էլ ենքան բանա բացվելու, ենքան բանա պարզաբանվելու, ենքան խութեր կան, ենքան թաքուն արած գործեր կան, որ այսենց իրանց հետ գործողություններ ազգային ժողովում, այսենց սրսրթալու նմանա, իրանք պետք է այդ ամեն ինչը շեղեն, իրենք գիտեն իրենց գլխի գալիքը, իրենք գիտեն, իրենք հնարավոր է չիմանան, թե ինչ են արել, դրա համար հասկանում են, որ չունեն ոչ մի փրկություն, անգամ իրենց պատգամավորական մանդատը իրենց համար չի կարող լինել փրկողակ,
Եվ դրանում համոզվել են, քանի որ իրենք ունեն ընկերներ, ովքեր որ ունեն, բայց չունեն պատգամավորի փաստացի կարգավիճակ. Եկեք մեր նյարդերը, եկեք ժողովրդ, մեր նյարդերը պահպանենք, չտրվենք սադրանքներին, թույլ չտանք, որպեսզի մեզ ապակող նորոշեն, և զուստ, հանգիստ կարող ենք մեր կարծիքը արտահայտել և անցնել առաջ։ Եվ պետք է ամուր, շատ ամուր պահենք մեր բոլորիս ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը։ Այո, եւ չկասկածեք, եւ չկասկածեք, ոչ մեկը չկասկածեք, որ նրանք անպատժելի են եւ չեն պատժվելու։ Հանկարծ չկասկածեք, նրանք պատժելի են, պատժվելու են իրենց արարքի համար, օրենքի ողջ խստությամբ։ Այն, որ այսօր Արծվիկ Մինասյանը, չգիտեմ, Էլովքեր, որ վարչապետին հոխորտում էին, պատասխանատվության պահը գալու է, այսա պատասխանատվության պահը գալու է, կտեսնենք ձեր կուսակցությունից քանի հոգի կան, որ այդ գրավյալ բանը, որ մեզնից խլել են տարածքներում, ինչքան բիզնեսներ ունեիք, ինչքան գեսեր ունեիք, հիմա մռմռում ա, հա, հետո էլ ասում են Ղարաբաղցին փախավ, ժողովուրդ, ախր այնքան ասելիք կա, որ ասեմ ասելու եմ, Ղարաբաղցին փախավ, այդ Ղարաբաղցին ինչ ուներ Ղարաբաղում, հիմա լավ մարդ մնում ա, ասենք հողն ու ջուրն ա, իր հայրենիքն ա, մարդը բացի է տարածքում ֆիզիկական ներկայությունից, այլ կարգավիճակ, այլ չգիտեմ որևէ սեփականություն չունի, հյուրանոցները իրենցը, բիզնեսները իրենցը, հազարավոր հեկտարներով հողերը իրենցը, քանի տոկոսներ Ղարաբաղցու, չգիտեմ սովորական շարքային քաղաքացիներից, քանի տոկոսներ Ցորենցանում, քանի տոկոսներ Գարիցանում, քանիսը, բա ինչը պաշտպանեին, դաշնակների ու հանրապետականների բանը, հարստությունը, ես գիտեք իսկ ցավոտ բան եմ ասում, իսկ ցավոտ թեմայից եմ խոսում, բա այդ նույն մարդիկ տարիներ շարունակ ընդեղել են հալածվել, բանդեղել են այդ նույն մարդկանց, այսես դիկտատուրայ ա եղել, ճնշե է, կարար մեկը խոսար, վիզը կկտրեին, կմորթեին, շատ արագ դեպի բանտախուց, ասում են փախան, այդ ժողովուրդի ինչ ուներ ընդե, մեծ մասն էլ վարձով էր ապրում, ժողովրդին սարքել են ճորտ, սարքել են հիվանդ, ստրուկ, ու այդ ձևի վատ առողջ ժողովրդով Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունների մեղադրում են պարտության մեջ, ու այդ այն դեպքում, երբ որ իրանք օժանդակել են այդ պարտությանը, հետիս տղեն նստած, ատան չունի, որ դաշտում են, հացն էլ չորանում է, չի կարում հաց, ատան չունի հացը կծի, զինվորական ա, թող ես ազգային ժողովում մեծ-մեծ այսքան, այսքան, չգիտեմ, հորինեն, բառապաշարներ ձևավորեն, մտքեր, մարդը չի կարում, որ պետք ա հելնի կռվի, չի կարում հացը կծի, հացը ծամի, որ հելնի կռվի, ատան չունի, պահացներ այդ ժողովուրդներ, պահացներ այդ բանակներ, տասը հարգանի խոսում են, անամոտներ,
հետո էլ մեղադրում են, թե խիստ են ցեղավ, հետո էլ մեղադրում են ժողովրդին, թե խեք մեր դեմ այդ ձևի տրամադրված, դեպքեր կա, երբ որ քաղաքացուն տրաֆիկինգի են ենթարկել, ու այդ քաղաքացին պետք է մնար ընդե, հա մարդը ընդե չոբանա մի հարուստի գեներալի ոչխարներ ապահում, բազա ոչխարները բրախելույա, թողելույա վետ գա, սաղ իրանց հարստությունն ա եղել, սաղ, ամեն ինչի իրենց սեփականությունը, հյուրանոց, ռեստորան, գես, դաշտ, չգիտեմ, գետ, սաղ իրենց անտար, քանի պիլարամաներ ունեին, այդ ժողովպետությաններ, արցախիներ, ժողովրդիներ, հալա մի հատ էլ մարտի ժամանակ տանկը մտել է ծորենի դաշտ արդ, հել է տանկիստի վրե են հարձակվե, ու մնալու էր պահեր, մի խոսքով տականքեք, մի խոսքով ասելիք չկա, տականքեք, ես ապացուցում եմ, որ դուք հայրենասեր չեք, այդ որ ասում եք հայրենասեր ենք մենք, եկել ենք հայրենիքը փրկենք, հայրենասեր չեք, դուք մեր հայրենիքի հետ կապ չունեք, դուք մեր հայրենիքի թշնամիներն եք, մեզ բոլորիս, մեզ ժողովրդի, մեզ ժողովրդի, թշնամիներն եք, հայրենասերը կամ հայը այդ ձև չեր անի, հայ այդ ձև չի անի իր պետության, իր ժողովրդի նկատմամբ, հլ մի հատ ռայոն, ռայոն, քաղաք, գյուղ, գյուղ, եկեք մի հատ նայենք, դե ճիշտ ասելա, եկեք ճիշտ ասենք, ամեն գյուղապետ իրա գյուղի ֆիոդալնա, ամեն քաղաքապետ իրա քաղաքի ֆիոդալնա, այդ ձև ա եղել, քաղաքների մեծ մասը քաղաքապետերիննա, գյուղերի մեծ մասը գյուղապետերիննա, սկսած դաշտերից, այն հինգ օպերատիվ խանութներից, ունիվերմագներից, չգիտեմ այլ կառույցներից, իրանցով են արել, ես վերջերն էլ ես բանի օրանժ վիվասել այդ անտենաները, որ տեղադրել են, ես վերջերն էլ ես անտենաների տարածքները իրանցով արան, հիմա իրանց անձնական բյուջեին ամեն ամիս այդ օպերատորները գումար են, դիտո մի հատ հասարակ պատահականության սկզբունքով թող մի խեղճը կրա գյուղացու հողատարածքում դնեին այդ անտենան, կլներ, չի կարալ դիտենց բան, կմորթեիք, ու այսօր եկել եք այդ ժողովրդին, ուզում եք ապացուցեք, որ դուք հայրենասեր եք, գործող իշխանությունները հայրենասեր չեն, բայց ժողովուրդը տեսնում է, չէ այդ ամեն ինչը, հասկանում է, չէ այդ ամեն ինչի հետևանքը, պատերազմն ա եղել, ձեր արածի ամեն ինչի հետևանքը մեր պատերազմն ա, ես ինչ ամպագորգոր հայտարարություն է, այն Աննա Մկրտչյանի պապան, գյուղապետ ա, հլա աղջիկ ջան, ասենք հարցնենք, էլի պապատ ինչ կարողություն ունի, քանի տարի ա, ես ին որ թվից գյուղապետ ա, այդ խեստ ենց խառնվե, ես ձեր գյուղում էին, որ մի քանի օր առաջ ապորինի խաղատուն էին հայտնաբերել, որ սաղին ծեփել էին պոլերին, դրա համար ես խառը, դրա համար ես վարչապետին վիրավորում, մտածում ես, որ այդ ձև կզսպես կամ կփրկվես, չես կարա, հաստատ չես կարա,
Այդպիսի փորձեր ամեն տեղ է լինելու է։ Մենակ էդ իրանց գյուղը չի էլի։ Այդպիսի փորձեր լինելու է։ Մենք պետք է այնքան ամուր, այնքան ուժեղ կուռ լինենք, որ թույլ չտանք, որ որևէ մեկը կարողանա այդ ամբողջ գործընթացը ձախողի։ Այո, Հայաստանում այլևս անշրջելի է Հայաստանի զարգացումն ու հզորացումը, ժողովրդի բարեկեցիկ կյանքն ու ապագան, գիտության զարգացումը, առողջապահության զարգացումը, բանակի ուժեղացումը, զարգացումը, հիմա իրենք էլ հասկանում են, որ այդ ամեն ինչը, քանի որ կա զարգացում, եւ որքան դրական դինամիկան արագանա, իրենց համար հետագայում շատ ավելի դժվար է լինելու իշխանություններին քննադատելը ու նմանատիպ սադրանքներով իշխանության ուշադրությունը շեղելը։ Դրա համար համբեր եք, այդ որ ասում եք ինչ ա լինելու, ինչ ա լինելու, բա ինչ անենք, ոչ մի բան։ Դուք յուրաքանչյուրդ ձեր տեղում ձեր աշխատանքը կատարեք։ Հանկարծ ձեր ուշադրությունը չշեղեք ձեր աշխատանքից նմանատիպ սադրանքներին եւ, չգիտեմ, ոչ առողջ գործողություններին։ Դա է ճշմարտությունը։ Հենց իրենց նպատակը դա է, որ ապակայունացնեն, շեղեն ողջ գործընթացը պրավալիտան, որպեսզի կարողանան հաջողեն։ Ա նրանց ոչ պատերազմնա հետաքրքրել, այ ժողովուրդ ջան, ախր ոչինչ մտած բանը, Սյունիքը, բա այլ խի չեն խոսում Սյունիքից, Սյունիքը քթներինն էս տվեց, դե հայրենասեր եք, նայում եք այդ քվյարկությանը, բա խի չեք խոսում Սյունիքից, մոռացած Սյունիքը, նենց չի, որ պրոցեսներ տեղի չի ունենում, բայց այդ ամեն ինչ վերահսկելի է փարթ մեր բանակին, մեր հզոր տղերքին, բայց մինչև է այդ, մինչև ընտրություններ, մրջյունը նենց էին փիղ սարքել, միատ, չգիտեմ, սպասում էին գթալներ գետնին, որ իրենք սարքեին այդ գթալը, չգիտեմ, մինամյոտ։ Դե հիմա էլ խոսեք Սյունիքից, ծյո Սյունիքի խնդիրները վերացան, չկա էլ խնդիր, բա տենում եք ինչքան սուտ եք, սուտ, այդ ձևի սուտ իշխանություն եք եղե, հիմա էլ սուտ ընդիմություն եք, ու ձեր սպերով, բացի ձեզանից, ոչ մեկին չեք վնասելու։ Իսկ 44 օրյա պատերազմի այդ ձևավորվող հետաքննող հանձնաժողովի կողմից կպարզվի, թե ձեր սուտը ինչքանով է դերակատարություն ունեցել մեր հերոս տղերքի զոհվելու և վիրավորվելու մասով։ Այդ ամեն ինչ սաղ կպարզվի, մի թպրտացեք, հանգիստ, հանգիստ, շատ հանգիստ սպասեք։ Հիմա ավելի վաղը, ժողովուրդ ջան, վաղը, այսպես հիմա իրանք դրսից այսպես ծրագրավորելու են, վաղը սպասեք ավելի լուրջ սցենարների, ավելի լուրջ սցենարների, կարողա մեկը էթա ամբիոնի դիմացը պարկի, է մեկը չգիտեմ ինչ կապիկություն անի, սպասեք ամենա լուրջ սցենարների, ու հանգիստ տարեք, պատրաստ եղեք դրան, հա, ու հետո մի բան կա, այսպիսի իրավիճակներում ես Facebook-ում հանդիպեցի, որ
ուզում են ակցիա կազմակերպեն վաղ ազգային ժողովիդ բակի դիմաց այդ բակում ժողովուրդ ջան վստահ եղեք որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ունեն բավարար ռեսուրսներ ցանկացած իրավիճակում իշխանությունը պաշտպանելու եւ պահպանելու համար եթե մեր աջակցության անհրաժեշտությունը լիներ պաշտոնապես հայտարարություն կլիներ վարչապետի կողմից Այնպես որ հանգիստ եղեք, մի խառնվեք, պանիկայի մի ենթարկվեք, հասկանում եմ, բոլորիս համար էլ դժվար է, բոլորիս նյարդերի վրա էլ ազդում է, և պետք չէ, որպիսի այդ ամենը հնարավորություն տա իրենց, որպիսի հաջորդը ավելի չգիտեմ, ծանրագույն որևէ քայլի դիմեն։ Ես օրինակ ողջունեցի այսօր համացանցում, ես չգիտեմ, օգտատերերից ով էր տեսանյութ պատրաստել այսօրվա դեպքի հետ կապված ազգային ժողովում, երբ Արծվիկ Մինասյանը ազգային ժողովից դուրս է գալիս, պատրված այսպես վերնաշապիկով և այդպես հումորային երգով, այսպես հումորով մոտեցեք։ Ես ողջունում եմ այդ տեսանյութը ստեղծողին և ցանկալի է, որպեսի բոլորդ այդպես հումորով մոտենակ այդ ամենին և որևէ ձև լուրջ չմոտենալ նրանց կողմից, այսինքն ՊՈՒ-ի և ՀԴ-ի կողմից իրականացվող խուժանի կամ չգիտեմ փողոցային լեքսիկոնում տեղավորվող փողոցային այսպես ժանրի մակարդակով նմանվող վարքին այդքան էի ուզում ասել սիրելի ընկերներ շնորհակալ եմ բոլորիցդ ուշադրության համար բոլորիդ մաղթում եմ քաջառողջություն եւ կրկին անգամ հորդորում եմ որևէ կերպ թույլ մի տվեք որպեսզի կարողանան ձեր ուշադրությունը շեղել ձեր ամենօրյա աշխատանքային օրակարգից եւ մի տրվեք